Սրտանոթային հիվանդությունները մասնավորապես սրտի իշեմիկ հիվանդությունը, սրտամկանի ինֆարկտ, գլխուղեղի ինսուլտը իրենց տարածվածությամբ եւ մահացությամբ աշխարհում գրավում են առաջին տեղը։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների, մեկ տարվա ընթացքում սրտանոթային հիվանդություններից մահանում է մոտ 17-ից 18 միլիոն մարդ։ Սակայն, ինչպես ցույց են տալիս հետազոտությունները, սրտանոթային հիվանդությունների դեպքերի թիվը հնարավոր է կանխել մոտ 80%-ով, ազդելով այն գործոնների վրա, որոնք բարձրացնում են այդ հիվանդությունների հավանականությունը։ Այդ գործոնները կոչվում են ռիսկի գործոններ և գոյություն ունեն մի խումբ ռիսկի գործոններ, որոնց վրա ազդելով մարդը ինքնուրույն կարող է բարելավել իր առողջության վիճակը։ Ռիսկի գործոնների մեջ կարելի է թվարկել հիմնական այն գործոնները, որոնք առօրյայում ազդում են մեր առողջության վրա, առաջին հերթին դա ծխախոտի օգտագործումն է, հաջորդը սննդակարգը, նստակյաց ապրելակերպը կամ ֆիզիկական թեր ակտիվությունը, ճարպակալումը կամ ավելորդ քաշի առկայությունը, քնի խանգարումները և ստրեսային գործոնները իհարկե, և մի քանի հիվանդություն, որոնք իրենց հերթին հանդիսանում են սրտանոթային հիվանդությունների անկախ ռիսկի գործոններ, մասնավորապես շաքարային դիաբետը, զարկերակային հիպերտենզիան և խոլեստերինի բարձր մակարդակը արյան մեջ։ Բնականաբար ցանկացած մարդ ազդելով այդ գործոնների վրա, ինչպես նշեցի, 80%-ով կարող է նվազեցնել սրտանոթային հիվանդությունների առաջացման հավանականությունը։ Առաջին հերթին կանխարգելման հենց մեջ, առաջին հերթին պետք է նշել ծխախոտի դադարեցումը, ընդ որում նույնիսկ դադարեցնելուց հետո հաջորդ օրվանից նվազում է սրտանոթային ռիսկը, իսկ դադարեցնելուց 1 տարի անց այդ ռիսկը կրճատվում է 50%-ով։ Հաջորդը բնականաբար ֆիզիկական թեր ակտիվությունն է, որը բավականին մեծ նշանակություն ունի, և իմ խորհուրդը կանում է նրանում, որ հնարավորինս շատ պետք է շարժվել, քայլել, խորհուրդ է տրվում օրվա ընթացքում քայլել առնվազն 30 րոպե, և իհարկե թիրախային մակարդակին, ֆիզիկական ակտիվության թիրախային մակարդակին հասնելու համար ցանկալի է օրվա քայլերը հասցնել մինչև 10,000-ի։ Եթե հնարավորություն կա ցանկացած նստած վիճակում գործողություն կատարելուց հետո 2 ժամ հետո գոնե առնվազն 5 րոպե պետք է քայլել, շարժվել։ Հաջորդը սննդակարգն է, և բնականաբար ճիշտ սննդակարգը ուղղակիորեն կապված է մնացած գործոնների հետ, այսինքն բնականաբար սննդակարգի հետ կարող են կապել և ճարպակալումը և ավելորդ քաշը, և օրինակ շաքարային դիաբետի առաջացումը, և բնականաբար սննդակարգի մեջ պետք է ավելացնել հնարավորինս մրգերի բանջարեղենի քանակը, ավելացնել ամբողջական հատիկային մթերքները, այսինքն ձավարեղենի քանակը, ընդեղենը, և նվազեցնել հնարավորինս կենդանական ճարպերի քանակությունը։ Շատ կարևոր է նշել քնի խանգարումները, որոնք մեծ նշանակություն ունեն, և ճիշտ քնի ռեժիմը բնականաբար ունի շատ լուրջ ազդեցություն, որովհետև թերի քունը բարձրացնում է թե սրտի իշեմիկ հիվանդության, թե ճարպակալման, թե շաքարային դիաբետի հավանականությունը։ Օրվա ընթացքում խորհուրդ է տրվում գոնե առնվազն քնել 7-ից 8 ժամ։ Ինչ վերաբերում է շաքարային դիաբետին, խոլեստերինի բարձր մակարդակին և զարկերակային հիպերտենզիային, ապա շատ կարևոր է այդ հիվանդությունների վաղ հայտնաբերումը, այսինքն 20 տարեկանից բարձր տարիքային խմբում, եթե առաջին անգամ է հետազոտվում անձը, ապա գոնե 2 տարին 1 անգամ կարելի է չափել զարկերակային ճնշումը, գոնե 1 անգամ ստուգել խոլեստերինի և գլյուկոզայի մակարդակը արյան մեջ, եթե խնդիր չի հայտնաբերվում, ապա այդ ստուգումները կարելի է իրականացնել 4-6 տարին 1 անգամ։ Բնականաբար, եթե հայտնաբերվի տվյալ հիվանդություններից որևիցե մեկը, անհրաժեշտ է ավելի ինտենսիվ հսկողություն։ Ավելի շատ խոսեցի կանխարգելման մասին, որովհետև հենց կանխարգելումը ավելի հեշտ է իրականացնել, քան թե հիվանդությունների բուժումը,
Եվ բնականաբար ցանկանում եմ ուղերձիս իմաստը կարմեն իրանում, որ ցանկացած մարդու առողջությունը իր ձեռքերում է, եւ բնականաբար նշված գործոնների վրա ազդելով, դարձնելով դրանք սովորություն, մենք ի վերջո դարձնում ենք դա ապրելակերպ, եւ խորտես այն է, որ հնարավորինս փորձել հետեւել այդ խորտներին. Ապրեք առողջ, ապրեք երկար։